Մեր քրեական օրենսգրքով եւ նաեւ վարչական օրենսգրքով դիսպոզիցիան խախտման իրավա նորմը կա վիվ օրենսգրքով տվյալ պային իր մեջ կարող է պարունակել հիմնական տուգանք եւ լրացուցիչ տուգանք օրինակի համար որևիցե հոդվածի չանել դառնում բայց քրեականում կա օրինակ գույքի բռնականձում եւ կալանք օրինակ կամ ազատազրկում օրինակի համար ասում այստեղ ֆինանսական եւ տուգանային միավոր այսինքն ինքը երկու տուգանք չի ինքը մեկ տուգանք է համարվում որտեղ ինքը պատժվում է վարչական օրենսգրքի մեկ հոդվածով այսինքն միշտ նշում եմ որ դա երկուս է բայց նման բան պարզապես գոյություն չունի էլի հասկացողություն չի հիմա ես կարամ անդրադառնամ զրկման օրինակ նաև սա կարևոր է արդեն իսկ կան նոր համակարգով այսպես ասեմ կայացված վարչական արձանագրություն եւ որոշումներ մոտ 100 հատ մոտ 100 հատ արձանագրությունը կազմվել են մոտ 100 հատ որոշումները մոտ 50 հատ կայացվել են նաև սոցիալական ցանցերում է հրապարակվել ես զուտ դա մոտավոր հաշվարկիմ ասում պաշտոնապես ոստիկանությունը կարծում եմ այս մի քանի օր անցնի եւ հրապարակի զրկված վարորդներ կան արդեն օրինակ ոստիկանի կան ահա օրինակի համար դա նաև խմացության դեպքերով որոնք որ այդ բարձր շեմից անցել են թվերը կարծում բոլորին հայտնի եթե պետքա կասեմ այդ դրա համար եւս զրկում է նախատեսած 1 տարով ընդ որում զրկումի ներսում խմացության ստուգումը հրաժարվելը 2 տարով է զրկում նայեք եթե սա շատ կարևոր է որովհետեւ նախկինում շատ փոքր տուգանք էր հրաժարվելու համար մարդիկ հիմնականում եթե ալկոհոլ են օգտագործում հրաժարվում են դրա համար քիչ խաղ պատիժ էր նախատեսում ներկայումս այդ հրաժարվելու համար ավելի մեծ պատիժ է քան բուն ալկոհոլ օգտագործելու դեպքում 1 տարով եթե պետքա կարամ մանրամասն հիմնականում ալկոհոլի օգտագործման հետևանքով որտեղ միայն Երևանում առաջին 5 օրերին շուրջ եթե չեմ սխալվում 56 դեպքեր արձանագրված ալկոհոլի օգտագործման դեպքում նայեք դա կայացումը որոշումը ոչ թե տեղում է կայացվում այլ ճանապարհային ոստիկանությունում իսկ աշխատանքային օրը ամսի 8-ից էր սկսել եւ նիստերեն տեղնում զուտ տեխնիկական process-ի հետ կապված բայց արդեն իսկ ամսի 9-ից իրական կայացվում էին արդեն որոշումները նաեւ մարզերում են դա միայն Երևանում ընդհանուր առմամբ Հայաստանում շուրջ 100 ներկայությամբ 100 դեպք կա, որ նախատեսում է նրանց համար պատիժներ ներողություն զրկում։ Եվ ներկայումս այդ գործընթացը շարունակական է, կարծում եմ ամսավերջ կարելի է ոստիկանությունը արդեն պաշտոնապես հրապարակի նման տվյալները։ Այժմ 10 օրվա համար շատ չի։ 10 օրվա համար։ 10 օրվա դեպքում 100 դեպք նախորդ տարվա համեմատ ես եթե չեմ սխալվում, եթե չեմ սխալվում, տոնական օրերն եղել, հիմնական խմացություն ամսի 1-2-3 այդ արձանագրը, այդ օրն է արձանագրվել հիմնական ամսի 1-2-3, հետո մի քիչ։ Բայց նախորդ տարվա համեմատ մի փոքր թիվը պակասել էր։ Այսինքն այնպես որ երթաղանով եկել այս բալանսը։ Չէ, չէ, բնական նորից եմ ասում, ներկայությամբ ոստիկանության ռեսուրսները շատ համանապակ են, նաև եթե քիչը տոնական օրը ամբողջությամբ կարգավորումները ոստիկանությունը այդ հրապարակին արագեցածվածներում իրականացնում եւ իրենք բուն գործառույթ է, այսպես ասեմ, մինչեւ ժամը 3-4-ը չեն էլ իրական ֆիզիկապես հնարավորություն չեն ունեցել իրականացնելու։ Այսինքն այնպես է, որ օրինակ հրապարակում մարդիկ այն չէ, շամպայնով գալիս են եւ նշում են նորտային, ուրախանում են բոլորը, բայց այնպեսի տպավորություն չէ, որ հենց տեղում ով շարժվում է, հետեւից ստուգանում են, չէ։ Երբ մի քանի 2-3 վթար տեղ ունեցել, արդեն իրենք պարզել են, որոշել են, որ այնուամենայնիվ պետք է արդեն իրականացնել եւ շատ ավելի խիստ, քան մյուս օրերին, որտեղ էլի կստեղ միգուցե շատ ավելի վատ հետևանքներ տեղ ունենան, քանի որ միայն ամս մինչև ամսի 5-ի տվյալներով Հայաստանում զոհերի թիվը եւ վիրավորների ու վթարների թիվը շուրջ 2 անգամ պակասել է։ Ես չեմ կարող ասել, որ դա միայն բալային համակարգի ներդնման հետևանքով է։ Համակարգը հայտնաբերում է ոստիկանը, այո, եւ ոստիկանը բալային համակարգի շրջանակում աշխատելու է 2020 թվականի սեպտեմբերին։ Չէ, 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 սխալ եք։ Տուգանքների բալային կիրառումը բալերը, միայն տուգանային միավորը։ Օրինակ, ոստիկանը տուգանում է ինչ որ 10,000 դրամ եւ 2 միավոր, օրինակի համար եմ ասում։ Էդի սեպտեմբեր ամսից։ Միավորը կիրառվելու է սեպտեմբերի 1-ից, բայց 10,000 դրամը ինքը կիրառվում է։ Այսինքն բալային համակարգի մասը, բալային համակարգի մասը
բալերի հանման մասը սեպտեմբերի 10-ին։ Այո, այո, իսկ զրկումը հասկացա։ Իսկ զրկմանը, քանի որ որից է տուգանային միավոր ինքը իրենից չի նախատեսում, միանգամից զրկում է, դա ինքը աշխատում է։ Օրենքը հստակ 3 կետ է։ Այո, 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 շատ ճիշտ հասկա, հենց այդպես էլ կա, այսինքն խախտում է 5000 դրամ մեկ միավոր, ներկայումս տեսուչը, տեսախցիկը, եթե տուգանում է 5000 դրամ եւ մեկ միավոր, տեսուչը, եթե տեղում արձանագրություն կազմի, կլինի միայն 5000 դրամ, բայց եթե նաեւ ոգելիշ… Չէ, կուտակում չկա… Չէ, չէ, կուտակում չկա այդ մասով, այսինքն այնպես չի, որ մինչև սեպտեմբերի 1-ը տեսուչը 10 անգամ տուգանի, օրինակ այդ 10 անգամ բալ պետք է անվեր, չէ, նման որոշում եւ կարգավորում գոյություն այս պայն գոնե գոյություն չունի, կարծում եմ դժվար թե ոստիկանությունը տենց… Չէ, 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 մինչև սեպտեմբերի 1-ը, եթե մենք հայտնաբերենք խված բարոյի, նա զրկվում է… Եթե բարձր շեմա, եթե ցածր շեմա, նախկին իրավակարգավորումով 150000 դրամ։ Եթե թվերը պետքա… Ցածրը, այսինքն հարբած, հարբած եւ մի փոքր խմած։ Սահմանը որտեղ։ Հեսա ասեմ, մի վարկա 126-ի 5 ընդ ոնց էր արտաշնչած օդի։ 120, հիմա մի ռոպե ասեմ։ Մեկ վարկյան, հիմա թվերով ասեմ, էլի։ Այդ բարձր շեմը այն է, երբ որ արյան 1 լիտր 1 լիտր արյան մեջ մակուլ ալկոհոլի պարունակությունը գերազանցում 1 գրամը կամ արտաշնչած օդի մեջ գերազանցումը 0.5 միլիգրամը։ Սա ավելի ավելի հասկանալի ասելով, իսկ ցածր շեմը 0.2 գրամանոցով քանի բաժակինքը պիտի խմած լինի, որ դա մի ռոպե մի հատ ասեմ, իսկ ցածր շեմը դա այն է, երբ որ արյան մեջ 0.2 գրամը, իսկ արտաշնչած օդի մեջ 0.1 միլիգրամը։ Մինչև այդ թվերը ալկոհոլ օգտագործած թե լինում ես, բայց եթե մինչև այդ թիվը լինի, որովհետև պատիժ չկա, 0.1 այդ նշած թվից մինչև 0.5 այդ 150000 դրամն է։ Հիմա անդադարնանք ձեր ասած ալկոհոլի դա ասելը կարծում եմ սխալ բան կլինի։ Դա կախված է մարդու… Իմ համար 5 բաժակ, ձեր համար կարող է մտքում 1 բաժակ, կամ կարող է ձեր համար կարպեք։ Դա ֆիզիկա, մարդու ֆիզիոլոգիայից է կախված եւ նաև կապ ունի մարդու քաշի հետ, բայց ասել, որ մեկը կարող է 1 բաժակ խմել ու վստահ ասել, եւ նա խմի կարող է ցուցիչը շատ ավելի բարձր ցույց տա, դա միանշանակ սխալ է։ Ընդ որում նման մեկնաբանություն ասելը չգիտեմ, մոտավոր հնարավոր է, կան ցուցիչներ, ասած սոցիալական ցանցերում տարածված մոտավոր, որոնց ազդեցությունը թողնում է օրինակ 3 ժամ հետո, 4 ժամ հետո, 5 ժամ հետո, միջև 20 ժամ հետո, օրինակ համար այնտեղ կոնյակը եւ այլ ալկոհոլային սպիրտային խմիչներ, բայց ասել, որ մի օք օրինակ նայել, ասել դու կարող ես օրինակ 1 շիշ գարեջուր խմել եւ 1 ժամ հետո ոչինչ չլինի, դա պարզապես մոլորության մեջ գցել մարդուն հնարավոր է, եւ ինքը կարծում եմ ամենակիչը, եթե ստուգվի, կպարզվի շատ ավելի վատ արդյունքներ է ակն տեսել, կան ուղակի ակնկալելով կամ մոտավորապես չափելով, դա կոֆեի բաժակ նայել է, էլի մի քիչ։ Մենք ընդհանրապես չենք խմում արդեն։ Եթե խմենք, տանից դուրս չեն գալի։ Մեկ շիշ մոտավոր, լավ ասեմ, մեկ շիշ փոքր շիշ, փոքր շիշ, էլի գարեջուրը միջին չափի մարդու համար 3 ժամից հետո ասում են, որ հնարավոր է այդ ցածր շեմը չանցնի։ Եթե դա կարելի է, հարբածություն չի, դա հարբածություն չի, հնարավոր է ընդհանրապես ցույց չտա ոչինչ, բայց հնարավոր է, օրինակ կարապարայի ոստիկանները չունեն չափով սա։ Այո, այո, ասում են հոար, հոյով իրենք։ Դա բնականաբար սխալ է, չէ, պարտավոր չէ, այո, եկեքա ոդի կարապարայի ոստիկանը ասված է հոար, դա փոխանցում է գնում այդ դեպքում, չէ, կարա ոչ է որոշելու, դա սխալ է, ուզում եք տարեք հիվանդանոց, տարեք, չգիտեմ, ստուգեք, բայց ինձ աշխատանք սկսվում է, միգուցե հիմա ծույլատրելի մեջ է, ասինքն այդ հասկացա, բնական նայեք ասեմ, եթե ես չգնամ, դինում է հրաժարվում է ու խիստ հրաժարվում է, սա բաց է։ Նայեք, հիմնականում ցավոք սրտի սովորություն կա, որ հիմնականում մարզերում շատ են խմածան դեպքերը, մեր ներկադրությամբ չափի սարքավորների զգալի մասը մարզերում է, այս պայն մոտավորապես մասում Երևանում կեսից ավելին ունի, ասես ասեմ, կարքախմբերը ամեն տարի ինքը ամեն պարբերաբար, ասես ասեմ, նոր խմբականակներ են ստանում, եւ
ամեն անգամ նորը ավելի կատարելագործված է տեխնիկական տեսանկյունից, նաև այս վերջինները արդեն նաև վարորդական այսպես կողքից անցկացվում է եւ ամբողջական տվյալները մարդու տպում է, ձեր ասած հոանելը կամ ոստիկան ասած դա սխալ է կամ անընդունելի։ Դուք ոչ հոանելուց հրաժարվել, այսինքն դուք իր լիարժեք հոանելուց հրաժարվելը չի համարվում հրաժարվել։ Այո, բայց դուք իրավունք ունեք կամ այդ օդի արտաշնչելու միջոցով կամ ձեր ընտրությամբ արդեն հիվանդանոց, այսպես ընդնա եւ արյան անալիզ տալու, դա ձեր իրավունքն է, այսպես ասեմ, ընտրությունն է։ Իսկ այդ հոանելը չկա մեկնաբանություն, որը կամ արդարացում գոյություն չունի։ Մենք այդ մասով ոստիկանության ճանապարհին ոստիկանության աշխատում ենք, մշտապես հորդորում ենք, որ նման բաները ուղղակի անընդունելի է։ Այլ արդարացում կամ հիմնավորում դրան պարզապես գոյություն չունի։